Skolnik, Pomusadjelov, Arektorov. Եվ ծրագրի հետ կապված, կարո՞ղ եք ասել։ Ծրագրի հետ կապված, ծրագիրը մեզ այդին օգնելա, մենք շպալ ենք ձեր բերել, լայր ենք ձեր բերել, ու ամաս ենք, խաղ այդ եք ուրմել, համարյան բերթի արդեն, ծուրդը տարել, ամի էր ու հետ արդեն, եթե ծուրդը չխանգայր, մի ավելի շատ բեր կստանայի։ Հողամ աս 2000 մետր ատանում էր, էդեք դուք հիպ պանարել, հովանավոր էր, թե չէ էլ հողամ աս էր ուդեի։ Ինքոր հողավորդի է։ Թեր հովանավորությամբ 2000 մետր ամ շարգն եմ, էդ ու տայաց որ դտարել, հա։ Հելը բերքը էր բաջող տայի կտարում Հուսում ասեմ հրանորա բերք է եմ ձեր տված օգնությունը նորի կրստան եգամուները։